Բարև բոլորին, դուք գտնվում եք Ռիպերչիկ ալիքում եւ այսօրվա վիդեոյում մենք խաղալու ենք Королевская битва Սնոն սերվերում։ Ժողովուրդ ջան, այս սերվերում լիքը նոր обновления-ներ ա եղել, նոր craft-ներ են բերել տարբեր թրերի ու շիթերի բանի։ Так что անցնում ենք մեր խաղին, այն հույսով որ կկանանք կրենք։ Արա այն որ չհասցրի, արա վախ, այն որ ես գիժ եմ։ Նախ մոտը սկսեց պինգել, հետո իմ ռեսուրս պակը Bedwars-ի է, ես մինչև վիդեոն անելը։ Արա դու սկսեց սաղին։ Վայ։ Ժողովուրդ ջան, սաղին դուրս գցեց։ Ես մեկ-մեկ եմ մտնում այս վերսիայով, 1.16.5-ով, ժողովուրդ ջան, ու դրա համար Bedwars էր դրած, ու մեկ էլ մեկ-մեկ ելնում ա որ խաղում եմ, ու էսա, տեսեք, այսքան craft-ներ կա, նախ էս սրանք սովորականն է, սրանք սովորական է եղել, այս իզաչառնինը, ու էս էլ նույն ձևով ա craft լինում, նայեք, ստեղ կա մեջ вождя, որ 7 բլոկ ռադիուսով, այսինքն կողի, կայծակ ա տալիս ինչ-որ մեկի վրա, замедление ու откат էդ ես չգիտեմ ինչ ա, հետո ստեղ կա, ես ուզում եմ շատը էս շիթից սարքեմ, որովհետև ինձ թվում ամենահեշտը էսի ա, շիթ Մարսա, որ տալիս ա откատ էլ 10 վայրկյան չգիտեմ, ու երբ որ ինձ խփում են էս շիթը ձեռս պահում եմ, իրանք հետ են թռնում, Լուկ смерти, սենց լիքը բաներ կա, դուք արդեն կարաք կարդաք, ես էլ չկարդամ, մեկ էլ իհարկե իմ սիրածը այս ա, բայց ես չեմ փորձարկել դեռ, Трезубец крови, որը ուդար, հա, այսինքն որ թե օրինակ ես այս տղուն այդ трезубецով խփեմ, իրա այս սրտիկները չի լցվելու 7 վայրկյան, էդի էլի կայֆոտ բան է, բայց 4 հատ իզումրուդ ա պետք, դժվար կլինի հավաքել։ Ну, ժողովուրդ ջան, ես էսի որ այս обновление-ն եղել է, մի 2-3 անգամ խաղացել եմ, բայց չեմ կարողացել այդքան երկար գնամ, դե շատ դժվար, ասենք սկզբից բախտերներ բերում ա, լավ թրեր բաներ են վերցնում, գալիս սպանում են, արժե են որ даже իմ տակտիկավ չարած, միանգամից հեռուներ գնամ, հեռու տեղերում լուտ լինեմ, էլ մեջտեղ չիջնեմ, այս չիտերները շատանում ա մանրից ու հլը նայեք ինչքան օնլայն կա, 76 հոգի մի խաղի մեջ, այսպես թռնում ենք հեռու, իմ մոտ պինգում ա, հույս ունեմ էլ այդ խաղից չի գցի, հլը ստե, վայ արա, վայքը, էս ինչ պինգ ա, всё, պլյուս մի հատ էմերալդ, բայց թուր ա պետք, էմերալդը դեռ ինձ պետք չի, всё, դզեց, բախտս բերեց, էլի սենց բան ա տալիս, հագնում ենք էս, վայքը, հեսա գալու են սպանեն, ես ստեղ լուտ եմ լինում, ну դզեց, լիքը էմերալդ ա տալի, հույս ունեմ շուտ չեմ մահանա, եկեք հլը մի հատ, արա, չհասցրի է, всё, թուր չունի էս տղեն, так что մեր բախտը բերել ա, մի հատ այս սենց ենք անում, կպա, դզեց ոտին կպա, всё, փախի դու որտեղ կմահանաս, արա, կրիպեր դրեց, վտանգավոր տիպ ա, այս սենց հետևից էս գալիս ա ինչ-որ մեկը, բայց շրջում մի հատ отправление ենք տալի, ու արա չէ, всё, սրանց սպանում ենք մի հատ, մի հատ փախնեմ լուչը, այս սենց ենք խփում, ու այս սենց ժողովուրդ ջան, արա հույս ունեմ կկանամ սպանեմ սրան, վախ հետևիցս եկան ու ես մեռա։ Նույն որ դուք տենում եք ինչ գժանոց հա կատարվում, օնլայնը շատացել է այն որ մինչև ասենք 20 թե քանի հոգի չմտնի, հետ հաշվարկը չի գնա 2 րոպեն, ու տենց արդեն լիքը հավաքվում են, դրա համար շատ օնլայն են լինում։ Էսի թմով ա, նու վտանգավոր ա էսի ուժը։ Թմով խաղալը ավելի կայֆ ա, որ գոլսում եք ելնում ու երկու ընկերով եք ելնում, որովհետև տենց իրար կող եք լինում, թե չէ սենց չեմ կարես իմ թմակցին տենց հեշտ գտնեմ, իրա հետ գնամ կամ ինքը տեղը կփոխի պրոստը, ունենց կդառնա, որ 2 vs 1 ա դառնում էսի, ոչ թե 2 vs 2 կամ 3 vs 3, նու հա, արդեն 3 են սարքել։ Այն ժամանակ երկուս էր, եթե ես ճիշտ եմ հիշում, երկու հոգի էր թմում լինում, իսկ հիմա 3, այդ շատ վատ ա։ Մինչ մեր խաղը սկսում ա, դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, հիշացնեմ, որ շատ քիչ ա մնացել հասնելու 400 բաժանորդ, ժողովուրդ ջան, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի շատ շուտ հասնենք։ Նաև եկեք այս վիդեոյի տակ փորձենք հավաքենք 20 լայք ընդամենը, ու կոմենտներում գրեք, թե ինչ մինի գեյմ կամ ինչ խաղ կցանկանաք տեսնել ալիքում, ես կփորձեմ նկարեմ։ Խաղը սկսում ա, արա էլ այդ պինգում այն որ 70 մարդ կա, մի կարտամ են որ այն ժամանակ սենց բան ռեդկ էր ելնում ու պլյուս միանգամից էմերալդ դզեց, հիմի ինչ ենք անում, давай հլը трезубец մեկը մի, всё, բախտերներս բերեց, բայց թուր չունենք, այդ ուժը մինուս է։ Արա, ստեղ մարդ կա, է, ստեղ է սենց, սենց վերցնում ենք։ Всё, երկու հատ ալմազի վեշ ունենք, բայց էսի ավելի վատ ա, լուչը թուր լիներ, քան էս։ Ну, լավ, տապոր կա, ոչինչ, էլի լավ ա։ Մի հատ էսի գցում ենք վրեքս ու տենանք, թե որտեղ մարդ կլինի։ Էս յագը տանեմ մոտս կպահեմ, որ եթե ինչ-որ մեկը հետևից ընկնի, հողի վրա լինենք, այդ դնեմ տակը, չկանա վազի հետևիցս, այդ տեխնոլոգիաները էլի ես լիշտո։ Ու էս գցում ենք ստեղ, էստեղ, սրանք ներքև են գցում, ու էս կողմ ուժը սաղ լուտ են եղել։ Ես չգիտեմ обновление ալնում ա սնդուկների թե չէ, բայց լավ կլինի որ լինի։ Օպա, ստեղ թուր կա, դզեց։ Էդ արդեն մի հատ պլյուս։ Հետո այս կողմը նակավալնյա պլյուս սենց բաններ, նու էսի սենց են գցում, չէ, մի հատ արժին է վիդեոմից վերցնել։ Լը ոնց է փախնում։ Օրոք կպա, ասենք կիբեր կատլետ, հլարիստ է։ Այ գիշ, գիշ։ Տենց բաներ չի կարելի։ Արա, որ ես ոնց եմ սենց ուղիղ խփում։ Փախավ է, հələ դրան չեք տենում։ Նու լավ, փախավ, լուչը հետևից չվազենք ու երկրորդ էմերալդը դզեց։ Եթե պլյուս երկու հատ է գտնեմ ու մի հատ էլ տրիզուբեց, ես անպայման տրիզուբեցն եմ սարքելու եմ, որ էն մնացածը իմ համար հեչ կարևոր էդի լինի, լավ կլինի։ Մի հատ հաց ուտենք, էսի արժի դաժե էս կողմ գցել։ Էս обновлениաներից հետո և էս իմ ռեկորդն ա, որ սենց երկար մնում եմ որ խաղի մեջ, որովհետև ես ինչքան խաղացի, մի երկու-երեք անգամ խաղացի, շատ շուտ մահացել եմ, ու ստեղ մեզ տալիս է սենց վեշեր, սենք գցում ենք ստե։ Օպա, տրիզուբեց կա ստեղ։ Արա դզեց էս։ Վայքո, չէ, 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 չէ։ Նու արժի մի հատ էս տղուն կպնել, եթե կպնի։ Всё, երրորդ, արդեն ասենք երրորդ բանը, իզումռուդը, ես կամ իհարկե նեզերիտվի վեշեր սարքեմ, բայց ինձ էդի պետք չի, ինձ պետք ա մենակ մի հատ տրիզուբեց ու всё։ Էն տղու տրիզուբեցը ոնց կարամ քերեմ։ Մի հատ ձև ասեք էլի։ Հեն անդեղ խփում են իրար, իմ չանկերը իջս ռած ա։ Նու, արի, կպավ, всё, հետևից կարան գանք։ Էսի մեռա, արա մինուս տատեմ, վախ, տատեմ ունեն, բախտերներ լավ բերել ա, օփլը։ Այս տղուն արժի մի հատ խփել, ուզում ա թիմ լինել։ Չէ, չէ, ես թիմ չեմ լինում։ Այս սենց ենք անում։ Վայ քորա, վազեմ, հեսա խփա տանելու։ Նու չէ, լավ, լուչը դրանից հեռու մնանք։ Մնաց 21 հոգի, ընդհանուր 20, եթե ինձ չհաշվենք։ Նու հիմի հելնենք վերև և սունդուկ կլինի, լուտ կլինենք։ Մի հատ իզումրուդ ու մի հատ բան ա պետք։ Ընդամենը այդ երկուսը, մի հատ տրիզուբեց ու մի հատ իզումրուդ, ու всё, ես ուրախ կլինեմ են որ աշխարհով մեկ կլինեմ, այս սենց ենք անում մի հատ, այս սեն, էսի դնում ենք ստեղ ու արագ շիթ ենք craft անում, ու всё, էսի ստեղ, էսի ստեղ, էս էլ այս սենց ստեղ, всё։ Էս բլոկները նրա համար որ փախնենք, давайте, օպպա, այստեղ, արի ստեղ, всё, դու մեռոր, արա դզեց, վայ քորա, ապրես եղբայր ջան, վայ շնորհակալ եմ ես քեզանից, տեսաք, վեշերը բերեց տվեց ինձ, բարի տղա էր, նու դզեց, նու всё, այս սենց ենք անում, արա, բայց ճիշտ կայֆ էր, այսքան տանջվել հավաքել էր, ես եկա մի քանի ուդարով սպանեցի, նու հիմի մեր լուկն ա պետք մի հատ ուլութի տանել, արժի այս սենց պետք է այն մնացած լուկերն էլ էի վերցրել, բայց չֆայմեցի, էսի մի հատ ստեղ են գցում, էս ծաղիկ ա, իմացա թե ալմազ ա էլի։ Նու լազուրիտ, որը մեզ պետք չի, ստեղ էլ սենց, էլ էդ մեզ պետք չի, էս շիթը ափսոս չի փոքրացել, շիթը փոքր ավելի սիրուն ա ու շատ էկրանը տեղ չի զբաղացնում, հիմի այստեղ եք եւի լուտ են եղել։ Մնաց 14 հոգի են, որ դզեց, մի հատ էլ ալմազ գտնեմ ու full ալմազ կկլնեմ, ու 3 հատ ալմազնի մի հատ նեզեր։ Ստեղ ինձ թվում ա լավ լուտ չկա, լամկա թողեց, ստեղ, օրա, էս ինչ հորա, օրա ճիշտ ա, նայեք, կարամ էս ես քանդեմ, բայց, արա չէ, արա վայքը, ուժեղ ա պանում, բայց իրա վեշերը ավելի թույլ ա, խփեցի, արա, լը մի րոպե, էս ես կարամ քանդեմ հմի, իհարկե սուրա։ Արա դզեց։ Արա, եսի գցում ենք ստեղ, մի հատ ալմազնի կոշիկ ենք craft անում, всё, ես full ալմազ կա եմ։ Արա, հələ ստեղ։ Եկեք հմի full նեզերկա դառնամ։ 1, 2, 3, LVB, արագ մի հատ ստեղ արագ craft ալնում, նու սենց, էսի ստեղ սենց, էս էլ ստեղ։ Всё, եղավ, ի, խի չի լինում։ Էս պետքա, կարողա, պետքա սովորական, արա, հա, պետքա սովորականով սարքեմ, հա։ Օպ, արա դզես տրիզուբեցունի սրան։ Նո, դու մեռար ինձ թվում ա, չէ, էս ոնց ա կպնում։ Արա էս ինչքան խպատանում, էսի հաստատ։ Արա լավ, հարամ եղավ խաղը։ Նո ժողովուրդ ջան, այսքան էր մեր վիդեոն, ափսոս չհասցրի ինչ-որ կաստոմնի բան craft անեմ, էդ տղեն արդեն full պրակաշկա էր եղել, տենց լավ բաներ ուներ։ Եթե հավանեցիք վիդեոն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, դե ինչ, հաջողություն։